24 կիսապաշտպանության կենտրոնում համար 20 Ռուդիկ Մկրտչյան խաղը սկսված է Ուրարտուի ֆուտբոլիստներն են գնդակով եւ Գոր Մալաքյան համար 23 հարցակման գծում աչից համար 22 Արման Մկրտչյան ցախից համար 25 ՋՋ Արման Դակրո կենտրոնական հարցակվողը Ռազմիկ Հակոբյանն է համար 9 թիմի գլխավոր մարդ Պոլյակով փոխանցում Տուգանային հրաապարակ Խուրցիձը Օքսիկ շեղությամբ դուրս եկա, տեսեք եւ այդ հարվածը կատարել է Արարատի արձակվողը Ռազմիկ Հակոբյանը, հիմա գրում են Ուրարտուի ֆուտբոլիստները Պոլյակով, մտավ Տուգանային հրաապարակ Պոլյակով, անցավ 1, մրցակցի արվածեց եւ Մոտապովը փրկեց իր թիմին։ Լավ փոխանցում է կատարում Մկրտչյանին։ Քրիստիան Լեգբո մտավ Տուգանային հրաապարակ, Քրիստիան Լեգբոն արվածել տեսանք։ Լեգբո Կոյանը եւ Ուրարտուի խաղացողները վերադարձնում են գնդակը։ Մաքսիմ Մայրովիչ բացվել է Պոլյակովը, բայց փոխանցում չկատարեց Մայրովիչը, արվածեց եւ ցնցեց դարպասածողը։ Շատ վտանգավոր էր։ Շարունակվում է Ուրարտուի խաղացողների ձեռնարկած Մալաքյանը։ Թիմի առանցքային խաղացողներից մեկը վնասվածք ունի նախորդ առաջնության։ Լավագույն ասիստենտներ հիմա վտանգավոր է Արարատն է գրում եւ վերցնում է գնդակը Մելիխովը Մկրտչյանը հեռացավ եւ տեսնենք որ ֆուտբոլիստը դրվագի պատասխանատվությունը կվերցնի իր վրա Ռազմիկ Հակոբյանը արվածեց շատ վտանգավոր էր շարունակվի Ուրարտուի գրողը Դավիթ Խուրցիձը Ժիրայր Մարկարյան անցավ մեկ մրցակցի փոխանցում Տուգանային հրաապարակի կենտրոն Խուրցիձը եւ Պոտապովն է փրկում Փայլուն սեյվի հեղինակ է դա։ Սիրելի ֆուտբոլասերներ, վերադառնում ենք Vivaro Arena-ի ուղիղ եթեր։ Վազգեն Սարգսյանի անվան հանրապետական մարզադաշտավարժանքի է դուրս եկել նաև Սերգեյ Մկրտչյանը։ Պոլյակով արվածում է Պոլյակովը եւ շեղ ստացվեց այս արվածը, ահա։ Ուրարտուի հայտացուցակում միանշանակ Ուրարտուն ձգտելու է ախտեր այս խաղում եւ ավելի շատ հավանական է որ Սաբուային վտանգավոր էր Արտյոմ Պոտապովը Ռաուրը դեպի Սերոբ Գալստյանը լավ մտավ խաղի մեջ Սերոբ Գալստյանը ակտիվացրեց իր թիմի արջևի գիծը Ալիկ Արաքելյանն արվածում է Ռվից Ալիկ Արաքելյանը գործի մեջ տեսանելի Ժիրայր Մարկարյան Շարժվում է առաջ Մարկարյանը, վտանգավոր է Ժիրայր Մարկարյան, Այկ Իշխանյանը հեռացրեց, շարունակվում է գրողը եւ գնդակը չի հայտնվում դարպասում։ Խուրցիձը փոխանցում Տուգանային հրաապարակ, Խլյոբաս, Նարեկ Գրիգորյան, վտանգավոր է արված եւ դարպասածողն է փրկում Ուրարտուի։ Գրիգորյան ուզախ պաշտպանի դիրքն է զբաղեցրել Էդգար Գրիգորյանը։ Համարժեք փոփոխություն կատարեց Գունկոն, վտանգավոր է Խլյոբաս, արված եւ գոլ։ Ուրարտուն բացում է խաղի հաշիվը հանդիպման 90-րդ րոպեին։ Դմիտրո Խլյոբասը աչքի ընկավ, ստացավ գնդակը խաղընկերոջից եւ դիպուկ հարվածով ընթացիկ առաջնությունում խփեց իր հերթական գնդակը, շատ կարևոր գոլ էր սա Ուրարտուի համար։ 5 րոպե է ավելացնում մրցավարը եւ Արարատն իր դրամատրության տակ ունի 5 րոպե այս խաղը փրկելու։ Ուրարտուն գնում էր այս գոլի հետևից, Ուրարտուն մի շարք պայեր ստեղծեց եւ առաջին կեսում եւ երկրորդ խաղակեսում արժանի էր այս գոլին Դմիտրի Գունկոյի գլխավորած թիմը Խլյոբասը զգուշացվում է դեղին քարտով գոլը խփելուց հետո հանեց մարզաշապիկը ձգելու համար Լեոն Սաբուա Տուգանային հրաապարակում է Սաբուան վտանգավոր է Լեոն Սաբուա գոլ 2-0 Ահա այսպիսի փոփոխությունները պետք կատարել Դմիտրի Գունկոն 2 փոփոխություն կատարեց եւ հարցակման գծում 2 փոփոխություն կատարեց Դմիտրի Խլյոբասին ու Լեոն Սաբուային մցրեց խաղադաշտ 2-ն էլ աչքի ընկան խփած գնդակով եւ Ուրարտուն արդեն հաղթում է 2-0 հաշվով արդեն պարզ է որ Ուրարտուն 4-րդ անդմեջ ամպարտելի խաղը Վերջին անգամ Ուրարտուն ուղղությամբ էր խաղում Ուրարտուն ստեղծեց պայեր հարվածեց 2 անգամ դարպասածողին եւ վերջ զուլում է մրցավարը խաղն ավարտված է Դմիտրո Խլյոբասի եւ Լեոն Սաբուայի խփած գնդակները ապա